Ժողովուրդ օրաթերթը գրում է. «Ընդդիմադիր պատգամավորները Նիկոլ Փաշինյանի իշխանությանը մերկացնող ելույթների, կոռուպցիոն բացահայտումների համար հայտնվել են թիրախում»։ Օրաթերթի իրազեկ աղբյուրների փոխանցմամբ, քաղաքական հրահանգով ուժայինները վերից վար փորփրում են չորս կանանց կյանքը։ Խոսքը Աննա Գրիգորյանի, Թագուհի Թովմասյանի, Ագնեսա Խամոյանի եւ Քրիստինե Վարդանյանի մասին է։ Ուժային կառույցները քաղաքական հրահանգ են ստացել ակտիվ այս քառյակի նկատմամբ ամեն գնով քրեական վարույթներ հարուցել։ Օպերատիվ աշխատակիցները հետևում են նրանց, փորփրում անցյալը, ընտանիքի անդամներին, բարեկամներին, որ ինչ-որ թեմաներ գտնեն։ Իհարկե, նրանցից շատերի բարեկամները, ընտանիքի անդամներն արդեն ազատվել են տարբեր աշխատանքներից, բայց խնդիր է դրված վարկաբեկիչ գործեր հարուցել այդ պատգամավորների նկատմամբ, անգամ լուսանկարել այդ պատգամավորներին սրճարանում միասին նստած։ Իրավապահները նաև փորձում են գտնել մարդկանց, ովքեր կհամաձայնեն դիմումներ գրել պատգամավորների դեմ, եւ այդ բնականաբար կեղծ սարքովի դիմումների հիման վրա քրեական գործեր կհարուցվեն։